Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Դուրս չի եկել այն արտահայտությունը, որ ես եթե ստույգ է, Դավիթ Տոնոյանի արտահայտությունը, որ ինքը գեներալ մանվելով մտահոգ է։ Կարծում եմ, բարոն ուրեմն նախարար, որ ես համակրել եմ, էլի, չեմ ճանաչում, բայց իրեն համակրել եմ, էլի, որովհետև Եվրոպա, կրթություն, եւ այլն, էլ ինչ-որ է, եւ ես, ուրեմն դուք պետք է մտահոգ լինեք հայ ժողովրդի եւ նրա պետականության, ուրեմն, պարագայով, եւ ոչ ինչ-որ գեներալի, որը այդուհանդերձ դուշոնք է գողացել, դուք ինչ ուզում եք բացադրեք, ինչով եք մտահոգ, դուք մտահոգ եղեք, որ զինվորի ճակատ բան լինի, հա, ապրուստը լավ լինի, կեցության զենքի եւ այն, ասեմ նաեւ հետեւյալը, քանի որ առիթ բացվեց, դուք եղեք մտահոգ են փոխկնդաբեդի ճակատագրով, որը այսօր կարծեմ շատ ֆիզիկական ծանր վիճակի մեջ է եւ նպատակ դրեց, որ Հայաստանում այլես ոչ մեկը լինի գեներալիսիմուս, գողերի գող, գերագույն գլխավոր հրամանատարի, գերագույն գլխավոր հրամանատար, հայ զինվորականի եւ սպայի վրա ձեր չբարձրաց։ Սա երրորդ տեպն է, չէ՞։ Առաջինը հարսնակարում էր, փոխկնդաբեդ բժշկին սպանեցին եւ ոչինչ ոնցորդ է, մի բաներով անցավ, գնաց։ Բուտաղյանի եղբորը պատժ սպանությունը գնդաբետին, չէ, ծեծեցին, անարգեցին եւ այլն, ուրեմն, եւ հիմա երրորդ փոխկնդաբետն է։ Այստեղ դուք պետք է շատ մտահոգ լինեք, որ որը մեկը մի բանդիտ կամ տգետ կամ հարբեցող կամ նարկաման, բարձմի սա շատ տարածված է Հայաստանում, ուրեմն համարձակվում է մտկով անցկացնել, բանա վիճել բարձր զինվորական, զինվորականի հետ առասարակ եւ այսպես փոխկնդաբետի հետ կամ գնդաբետի հետ, եւ ուրեմն նրան բան անել։ Այ հիմա պիտի մենք լսած լինենք, թե ինչ միջոցներ է ձեր քարերը պաշտպանության նախարարությունը եւ ինչ կանոյ մտահոգ անձամբ նախարարը, թե չէ մանվելի ճակատագրով մտահոգ եք, նայեցեք, մի բան ասեմ, եւ այդ սովետական միությունը Վլասովին գտավ, տեղյակ է գիմանա ինքը եւ կրթված է, էլի, կարը, ուրեմն Պրագայում ձերբակալ բերին գնդակարեցին, քնչուն էր չարեցին հայրենիքի դավաճանություն, բա ոչ մի սովետական, մի ուրիշ գեներալ չասես, թե Վլասովի համար մտահոգ եմ, ինչին ես մտահոգ, ես էլ մտահոգ եմ, առաջին անգամ շատ ցավում եմ, որովհետեւ ես շատերին չեմ համակրել, թե չեմ ճանաչում, նաեւ ինձ համար հիմա պաշտոնյաներ են, իր համար շատ ցավում են, որ այդ մտածողությունն ունի, մտահոգ եղեք, որ Հայաստանում որևէ մեկը չկարողանա զինվորականի պատվին կբնել, եւ երկրորդ, մտահոգ եղեք, որ մեր գեներալների, իսկական գեներալների արժանապատվությունը այնքան բարձրանա, որ մենք նորից ակնածանք ունենանք, քաղաքացու մասին է խոսքը, ոչ թե ինչ-որ դուշոնքի, Էջմիածնի գաղութատևին, այ Էջմիածնի գողապետի համար ափսոսում ես, էլի՞ չես ափսոսում, այ քեզ բան, դե մնացած արդեն պատմություն են, Հայաստանում 1000 ոստիկան եղել, 1000 ոստիկանապետ, Օսիպյաներ եկավ գնաց, բայց ամփոփիչ ինչն է, թեկուզ Վանեցյանով, այնպես չի, որ թեկուզ Օսիպյանով հիմա սխալ թույլ տվեցին, սայտակեցին եւ այլն, այս բոլորը կա, բայց մեզ մոտ տրանզիտն ապահովեց, քաղաքական մեջ այդպիսի տերմին կա, անցում է այն ծայրահեղ վատվիճոկից կայունություն, այդուհանդերձ այս մարտի անցել կայունության շրջանը սկսվել է, հայրենիքի վերաշինության փուլը պիտի սկսվի, եւ նաեւ այսպես ասեմ, այսօր բանակին պիտի ողջունեն, որովհետեւ բանակը վերջապես երևի իմ հասկացածով, իմ սրտով զորավարժությունները Հայաստանում սկսել, եւ այդ զորավարժությունները ուրեմն իրենց, այսպես ասած, տեղը գտնեն, որտեղ ազնվին կոմիսարիատներ եւ այն, այսինքն ամբողջ հայկական պետական ռազմական մեքենան կոնսոլիդացիոն վիճակի մեջ է բերվում, ինչը որ ես միշտ երազել եմ, ուր թե մի օր էլ այդպիսի մի կոնսոլիդացիա լիներ։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։